Եվրաքվեի ստորագրահավաք, այսինքն Եվրոպական միությանը Հայաստանի, ես ուզում եմ ամբողջությամբ կարդալ, դա Եվրոպական միությանը Հայաստանի անդամակցելու գործընթացի մեկնարկի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը քաղաքացիական նախաձեռնության կարգով ԱԺ-ին առաջարկելու նպատակով է անցկացվում այդ ստորագրահավաքը։ Սեպտեմբերի 16-ից, այսինքն 2-օրից է սկսում։ Այո։ Պաշտոնապես մեկնարկը սեպտեմբերի 16-ից է։ Եվ այդ ժամկետը ես ենթադրում եմ կապված կենտրոնական ընտրական հանձնաժողովի ցանկության հետ հասցնել էլեկտրոնային քվեարկության ստորագրության այս դեպքում համակարգը կարգի բերել, որտեղ մեզ պետք է տրամադրվի հղում, հարթակի, համապատասխան հարթակի, որը մենք կարողանանք տարածել նաև բնակության շրջանում, քաղաքացիների շրջանում, որոնք կարողանան էլեկտրոնային նաև ստորագրել, ստորագրավակին մասնակցել, իսկ դրա համար դեռ այդ տեխնիկական գործիքը դեռ ոնց հասկանալ պատրաստ չի, սպասում ենք դրան։ Բայց նաև երկու շաբթի օրվանից իհարկե այդ ամբողջ համապետական ծավալով ստորագրահավաքը սկսելու խնդիրը վաղուց նախապատրաստվել է, և ես կարծում եմ, որ այդ 60 օրը, որը որ նախանշվել է մինչև նոյեմբերի 16, դրա կարիքը չի լինի։ Ես հուսով եմ համենայն դեպս, որ նոյեմբերի 14-ը, որ մենք կհասցնենք այդ անհրաժեշտ 50,000 ստորագրությունը հավաքել ավելի վաղ ժամկետներում, օրինակ 1 ամսվա ընթացքում, ու առավելագույնը 1.5 ամսվա, ինչի եմ դա ասում, որտեղ կան կարևոր իրադարձություններ, որոնց այս հանրաքվեի պես մի բան է, այդ 50,000 ստորագրությունը արդեն ժողովրդի մի զգալի հատվածի կամ արտության մասին է խոսելու, կամ արտահայտության, և դա տարածաշրջանային տարբեր դրական մեր համար գործընթացներին կարող է խթանել, օրինակ Մոլդովայում հանրաքվեին և նաև Վրաստանում ժողովրդավարական այսպես միջավայրում ընտրությունների անցկացմանը։ Դուք պատրաստ եք։ Այո, և ես կարծում եմ, որ այսօր մեկնարկող նաև Քարոզ Արշավը, որը արդեն աշխատանքային այսպես նաև մեր համակիրների և աջակիցների հավաքով է նշանավորվելու, որը տեղի կունենա Նոր Նորքի վարչական շրջանի մշակութային կենտրոնի դահլիճում, կսկսի նաև արդեն Քարոզ Արշավը, որտեղ մենք նաև հեռուստատեսությամբ տեսահոլովակներ պետք է տարածենք մարդկանց բացատրելով ինչպես պետք է տեղի ունենա այդ քվեարկությունը, բայց հիմա էլ առիթից օգտվելով կուզենամ ասել, որ նախ բոլոր խոշոր քաղաքներում, իսկ Երևանում բոլոր թաղապետարաններում կլինեն համապատասխան վայրեր տրամադրված, որտեղ որ հանրաքվեի ստորագրահավաքի Եվրաքվեի, այսպես ասենք, Եվրաքվեի ներկայացուցիչները և տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչները համատեղ կհավաքագրեն այդ ստորագրությունները, ընդհանրապես պետք է մոտենալ համայնքապետարաններին կամ թաղապետարաններին և հարցնել, որտեղ է գտնվում Եվրաքվեի ստորագրահավաքի սենյակը, բայց նաև կլինի էլեկտրոնային քվեարկություն, որի մասին արդեն նշեցի, ընդ որում նրանք, ովքեր ունեն նախքին նույնականացման քարտեր, այսինքն չիպով նույնականացման քարտեր և համապատասխան սարքը կարող են դրանով քվեարկել։ Սարքը էլեկտրոնային ստորագրության սարքը։ Հա, ստորագրության կարդալու և ստորագրելու հենց սարքն է, բայց նրանք, ովքեր որ նոր նույնականացման քարտեր ունեն, հնարավորություն ունեն դա կապելու իրենց էլեկտրոնային ստորագրությունը, կապելու հեռախոսին և մոբայլ կենտրոնների միջոցով է դարվում, բարդ գործընթաց չի, ընդհանրապես պետք է այցելել իրենց համապատասխան մոբայլ կենտրոնը, և այնտեղ ասել, որ ուզում ենք մեր ստորագրությունը ամրագրել մեր հեռախոսին։ Սփյուռքում ապրող Հայաստանի քաղաքացիներ, տեսեք, դուք ասում եք ստորագրության սարքով, էլեկտրոնային ստորագրության սարքով կարելի անել, կայք ունեք, ուր պետք է դիմեն, ոնց են գտնում, ոնց են մասնակցում։ Չի տրամադրել մեզ կենտրոնական ընտրական հանձնաժողով, հենց որ տրամադրի, մենք սկսենք տարածել այդ հարթակի հղումը։ Այո, Սփյուռքում ապրող Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կարող են ստորագրել, ընդ որում կապ չունի, նույնիսկ եթե երկ քաղաքացի են, մեկը իրավունք ունեն ստորագրելու։ Նաև հարց է հնչում, արդյոք եթե Հայաստանում գրանցում չունենք, բայց Հայաստանի քաղաքացի են, կարող են քվեարկել, թե չէ, այո, կարող են ստորագրել, ստորագրավակին մասնակցել։ Լավ, երբ որ կայքը կլինի, մենք լրացուցիչ մի կարևոր հանգամանք էլ հյուպատոսարանները ևս պարտավոր են ապահովել այդ ստորագրահավաքի ընթացքը արտասահմանում բնակվող մեր հայրենակիցների համար։ Բարի։